Պետական պահպանության ծառայության հարգելի պետտեղակալներ, ծառայության հարգելի աշխատակիցներ, շնորհավորում եմ բոլորիս պետական պահպանության ծառայության կազմավորման օրվա առիթով և նախ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել ծառայության համար, աշխատանքի համար և հաջողություն մաղթել հետագա գործունեության ընթացքում։ Պետական պահպանության ծառայությունը արդեն շուրջ 1 տարի գործում է որպես վարչապետի ենթակա մարմին, այսինքն իր գործունեությամբ նախկինում գործել է ազգային անվտանգության ծառայության կազմում, հիմա արդեն գործում է որպես առանձին մարմին, և սա շատ կարևոր և սկզբունքային որոշում է, որ մենք կայացրել ենք և իրագործում ենք, և այդ որոշումը առաջին հերթին այն մասին է, որ մենք մտադիր ենք և մեր տեսլականն է դա, իդեմս պետական պահպանության ծառայության ստեղծել պետության անվտանգությունը ապահովող ևս մեկ գործունակ հատուկ ծառայություն, և իհարկե մենք այն տրամադրությունը և տրամադրվածությունը կամ մոլորությունը չունենք, թե դա հնարավոր է անել 1-2 գործողության արդյունքում, մենք այս ուղղությամբ պետք է հետևողականորեն աշխատենք, որպեսզի պետական պահպանության ծառայության կարողությունները, հմտությունները, պրոֆեսիոնալ մակարդակը շարունակական և հետևողականորեն բարձրացնենք, ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որովհետև սա նույնպես կարևոր ընդգծում է, երբ որ մենք որոշում ենք կայացնում պետական պահպանության ծառայությունը դարձնել վարչապետի ենթակա մարմին և ըստ էության դուրս բերել ազգային անվտանգության ծառայության կազմից, այդ որոշման կարևորագույն նպատակներից և ենթատեքստերից մեկը այն էր, որ նաև ազգային անվտանգության ծառայությունը իր հիմնական և առանցքային գործառույթների վրա կենտրոնանալու ավելի շատ հնարավորություն ունենա և ավելի շատ ժամանակ ունենա։ Իհարկե այսօր հասկանալիորեն այսքան արագ պետական պահպանության ծառայությունը չի կարող գործել առանց ազգային անվտանգության ծառայության հետ սերտ գործակցության և աջակցության, բայց ընդհանուր առմամբ էլ եմ ասում, որտեղ այն ժամանակ էլ քննարկումները կային, թե մենք այդ որոշման բօրինակ ազգային անվտանգության ծառայությունը ուժեղացնում ենք, թե թույլատրում ենք։ Իմ կարծիքը միանշանակ և աներկբա է, որ մենք դրանով ուժեղացնում ենք ազգային անվտանգության ծառայությունը, որովհետև հնարավորություն ենք տալիս, որ ազգային անվտանգության ծառայությունը կենտրոնանա իր 3 առանցքային գործառույթների վրա։ Իհարկե են կանխավարկածով, որ պետական մարմինները ընդհանրապես մեկուսի չեն գործում, այսօր նույն պետական պահպանության ծառայությունը կամ ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, քնչական մարմինները չեն կարող գործել առանց մեկը մյուսի, սա ընդհանրապես պետական համակարգը չի կարող գործել փոխգործակցությունից դուրս ռեժիմում, բայց շատ կարևոր է, որ նրանցից յուրաքանչյուրը առանձին հնարավորություն ունենա կենտրոնանալ իր առանցքային և հիմնական գործառույթների վրա, և այս առումով իհարկե նաև պետական պահպանության ծառայությունը էլ եմ ասում, որպես պետության և հանրության անվտանգությունը ապահովող հատուկ ծառայություն պետք է շարունակաբար զարգանա և ուժեղանա։ Հաջորդ մի մեր հանրության մեջ գուցե կամ որոշակի շրջանակում որոշակի մոլորություն կա, թե պետական պահպանության ծառայությունը ապահովում է միայն պաշտոնյաների, բարձրաստիճան պաշտոնյաների անվտանգությունը, իրականում դա ամբողջ ճշմարտությունը չէ, ճշմարտության մի մասն է, որովհետև պետական պահպանության ծառայությունը ապահովում է ինչպես պետական ինստիտուտների, այնպես էլ հանրության և քաղաքացիների անվտանգությունը, որովհետև այն միջոցառումները, որտեղ մասնակցում են պետական բարձրաստիճան պաշտոնյաները,
Այդ միջոցառումները, միջոցառումներին մասնակցում են քաղաքացիներ, այդ միջոցառումների մոտակայքում գտնվում են քաղաքացիներ եւ այլն եւ այսպես շարունակ, եւ հետեւաբար այս առումով պետական պահպանության ծառայությունը ապահովում է նաեւ քաղաքացիների եւ հանրության անվտանգությունը բառից ուղիղ իմաստով, այլ չեմ ասում, որ ավելի լայն համատեքստում պետական մարմինների աշխատանքի խաթարումը ինքը ինչ անվտանգային սպառնալիքներ կարող է ունենալ եւ ունենում է հանրության ընդհանրապես, պետության եւ յուրաքանչյուր անհատի անվտանգության համար, այնպես որ մենք պետական պահպանության ծառայության աշխատանքը պետք է դիտարկենք հենց այս համատեքստում։ Իհարկե շատ կարեւոր է գծել, որ մենք նաեւ պետական պահպանության ծառայությունում բարեփոխումների օրակարգ ունենք եւ այդ բարեփոխումների օրակարգը պետք է հետեւականորեն շարունակենք եւ այդ բարեփոխումների մեջ ամենևին էլ երկրորդական տեղ չի զբաղեցնում ծառայության աշխատողների սոցիալական երաշխիքների համակարգը։ Նաեւ պետական պահպանության ծառայությունում մենք իրականացնում ենք կամավոր ատեստավորման գործընթաց եւ ուրախ եմ արձանագրել, որ ըստ էության ընդհանուր առմամբ հաջող է ընդհանում այդ գործընթացը, որտեղ մենք զուգահեռաբար երկու խնդիր ենք լուծում։ Այդ խնդիրներից առաջինը ես ասացի, որպեսզի նման կարևոր ծառայության մեջ գտնվող մարդիկ ունենան պատշաճ վարձատրություն, բայց նաև այդ վարձատրությունը ունենան պատշաճ պրոֆեսիոնալ պատրաստվածության դիմաց, և սա կարծում եմ մի սկզբունք է, որը պետք է լինի ընդհանրապես ոչ միայն պետական պահպանության ծառայության, այլև ամբողջ պետական համակարգի գործունեության հիմքում։ Ինչու եմ մեն պետական համակարգը նշում, որովհետև մասնավոր համակարգ այսպես թե այնպես աշխատում է այդ տրամաբանությամբ, այսինքն դժվար է պատկերացնել, որ մասնավոր համակարգում կարող են մարդիկ աշխատել և վարձատրություն ակնկալել առանց այդ ծառայությունը մատուցելու պրոֆեսիոնալ հատկանիշների մասին հավաստի տվյալներ կամ հիմնավորումներ ներկայացնելու։ Բայց պետական պահպանության ծառայությունում իրականացվող կամավոր ատեստավորման գործընթացը դրական է նաև այն առումով, որը ինչքան ես հասցրել եմ զեկույցներ ընդունել, որ շատ ծառայողներ հենց իրենց ատեստավորման գործընթացում ի վերջո վերահաստատեցին, որ մինչև ատեստավորումն էլ փաստորեն նրանք այդ բոլոր անհրաժեշտ հատկանիշները ունեցել են, ունեն, և դա նաև կարծում եմ կարևոր գնահատական է ծառայության, որ անկախ այդ գործընթացից պրոֆեսիոնալիզմի շարունակական զարգացումը միշտ էլ եղել է մեր օրակարգում, միշտ էլ իրագործվել է, ինչը շատ կարևոր է նաև և գնահատանքի արժանի է, այն ընդբռնմամբ, որ ժամանակները փոխվում են, մարտահրավերները փոխվում են, պահանջները փոխվում են, և իհարկե բնականում զարգացումը պետք է անընդհատ շարունակվի, և սրա համար մենք պետք է և օրենսդրական, և իրավական, և ինստիտուցիոնալ նախադրյալներ ստեղծենք։ Պետական պահպանության ծառայության հարգելի աշխատակիցներ, կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ ձեր կատարած դժվար, բայց կարևոր ու արդյունավետ աշխատանքի համար, և ուզում եմ կրկին հաջողություն մաղթել բոլորիդ, և անվտանգ ծառայություն, որովհետև ուրիշների անվտանգությունն ապահովելու համար նախ դուք ինքներդ ձեր անվտանգությունը պետք է ապահովեք, և իհարկե սա կարևորագույն խնդիր է, որը մաղթում եմ, որ լուծեք ամենայն մանրամասնությամբ և առանց մեծ բարդությունների, չեմ ասում դժվարությունների, որովհետև դժվարությունը արդեն ծառայությունը ինքը դժվար ծառայություն է, մաղթում եմ, որ այդ ծառայության խնդիրները իրականացնեք առանց մեծ դժվարությունների, դժվարությունը հաղթահարելու և ըստ էության դժվարությանը չհասնելու ճանապարհը իհարկե պրոֆեսիոնալ մակարդակի շարունակական բարձրացումն է, և իհարկե չենք մոռանում նաև պետական պահպանության ծառայության տեխնիկական և կադրային համալրվածության հարցը, որը էլի ամբողջի մեջ մի գործողությամբ և միանգամից չի լուծվի, բայց իհարկե մենք ունենք հստակ պատկերացում, թե ինչ քայլերի հաջորդականությամբ պետք է այդ հարցը լուծենք։ Կրկին
Շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում լավագույն մաղթանքներին։ Ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած նվիրումի համար Հայաստանի Հանրապետության Պետական Պահպանության Ծառայության ներքոհիշյալ աշխատակիցները պարգևատրվում են Հայաստանի Հանրապետության Վարչապետի հուշամեդալով։ Էդգար Ալբերտի Հովանիսյանը, Վաշտի հրամանատարի պարտականությունների ժամանակավոր կատարող կապիտան։ Դավիթ Վլադիմիրի Հայրապետյանը, թիկնապահ վարորդ, կապիտան։ Գոր Մամբելի Արաքելյանը, դասակի հրամանատար, կապիտան։ Անձնվեր ծառայության համար Հայաստանի Հանրապետության Պետական Պահպանության Ծառայության ներքոհիշյալ աշխատակիցները պարգևատրվում են Հայաստանի Հանրապետության Վարչապետի շնորհակալագրով։ Արշակ Վարդանի Հովանիսյան, թիկնապահ վարորդ, կապիտան։ Աշոտ Հրաչյայի Եղիազարյան, ՍՊԱ ավագ լեյտենանտ։ Վահե Մարտինի Դարցյան, ՍՊԱ լեյտենանտ։ Բարեխիղճ և արդյունավետ աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության Պետական Պահպանության Ծառայության ներքոհիշյալ աշխատակիցները պարգևատրվում են արժեքավոր նվերով։ Աղվան Ռուբիկի Իշխանյան, ավագ թիկնապահ, կապիտան։ Կարեն Ռաֆայելի Գասպարյան, ավագ ՍՊԱ, կապիտան։ Վազգեն Խաչիկի Հակոբյան, Վաշտի հրամանատարի տեղակալ, կապիտան։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։